Մենք ոչ մի բան զրոյական կետից չենք սկսում։ Ամենից մեծ եւ ամենից ավերիչ հայտարարությունը եղել է Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը զրոյական կետից սկսելու մասին։ Այդ հայտարարության արդյունքում կորցրինք Արցախը։ Այդ հայտարարության արդյունքում հրահրվեց պատերազմ, որում պարտվեցինք եւ եռապատկեցին եռաբլուրը։ Ուրեմն հանգիստ եղեք եւ հանգիստ պետք է լինեն քաղծառայողները, պետծառայողները, իրենց ղեկավարները պատժվելու են անկասկած, բայց քաղծառայության համակարգը, ընդհանրապես ծառայողները, ոստիկանության համակարգում լիքը մարդիկ կան, որ նորմալ աշխատանք են անում, հանցավորության դեմ են պայքարում։ Եթե իրենք իրենց չներքաշեն քաղաքական պրոցեսների մեջ, Facebook-ով նայեն, թե ով ում լայք դրեց, գործից ազատ են կամ չազատ են, դա խայտառակություն է։ Համոզված եմ, որ այդ մարդիկ իրենք էլ չեն ուզում դրանով զբաղվել, բայց իրենց պարտադրում են։ Եւ մենք գալիս ենք նաեւ իրենց ազատելու համար այն մարդկանցից, որոնք իրենց ուղղակի հրում են, իրենց մղում են դեպի նման կարգի ապօրինություններ։ Ուրեմն եւս մեկ անգամ, մենք զրոյական կետից սկսող չենք։